Նոր մարաշին 9-րդ փողոցում Լուսադեմին արտակարգ իրավիճակ էր 78 տան հարևանները պայթյունի ուժգին ձայնից են արթնացել։ Ժամը 4:30 էր, քնած էինք 4:30-5-ի կողմերը։ Միանգամից այդ պայթյունի ձայնից են արթնացել։ Դուրս եկաք, ինչ կա։ Դե դուրս չթողեցին, դուրս գանք, դուրը բացեցինք, տեսանք արդեն այդ ոստիկանության աշխատողները բակում են։ Վաղ առավոտյան լուրեր տարածվեցին, թե Երևանում ահաբեկչական խումբ է վնասազերծվել։ Կարճ ժամանակից ազգային անվտանգության ծառայությունը հայտարարեց, բացահայտվել է հանցավոր խումբ, որը նպատակ է ունեցել Երևանում մի շարք ծանր հանցագործություններ կազմակերպել։ Հանցավոր խումբը արտասահմանում բնակվող հայաստանի քաղաքացի Երևանի նախկին բնակիչ Արթուր Վարդանյանն էր ստեղծել, ապօրինաբար մեծ քանակությամբ զենքով ռազմամթերք ձեռք բերել։ Ազգային անվտանգության ծառայության ալֆա վարչության և ոստիկանության հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցները վաղ առավոտյան վնասազերծեցին մինչև ատամները զինված 10 հոգանոց խումբը։ Բավական երկար ժամանակ Նորք Մարաշի 9-րդ փողոցը ուժեղացված հսկողության տակ էր, իսկ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները քնչական փորձարարություն էին կատարում։ Խուզարկության ընթացքում հայտնաբերվել են տարբեր տեսակի ինքնաձիգեր, ատրճանակներ, նռնակներ, նռնականետեր, այդ թվում մուխատեսակի, պայթուցիկ նյութեր և սարքեր, կապի միջոցներ, փամփուշտներ, փամփշտակալներ, ռազմական հանդերձանք, նաև զրահաբաճկոններ։ Խուզարկության պահին առանձնատանը 10 հոգի է եղել, 3-ը կին, նրանք բոլորը ձերբակալված են։ Սա իմ քրոջ տունն է, քույրս իր երկու տղաների ու աղջիկների հետ և սկեսրոջ հետ է այս տանը ապրել միշտ, ուղղակի ֆինանսական շատ ծանր խնդիրներ ուներ, դրա համար ստիպած այս տունը տվել էր վարձով։ Տունը 1 ամիս առաջ էր վարձակալության հանձնվել, հենց 1 ամսով ժամկետ նորեր առաջ էր լրացել, բայց վարձակալները չէին շտապել հեռանալ։ Խնդրել էին, որ 2 օր ավել մնան սահմանված ժամանակից։ Քույրս էլ անկեղծ ասաց, ասում էր, գոնե մի փոքր էլ երկարի կարողանամ վարկս փակեմ, վերջացնեմ։ Վարձակալներին գործակալի միջոցով են գտել, հիմա նրան են փնտրում, չեն գտնում։ Ինչ հիմանաումա տալիս, բրոկերին հիմա չեն կարողանում գտնենք, դու գիտեք, որ հիմ բրոկերներն են հիմնականում զբաղվում դրանով, և ընդամենը մի անձնագրի քսերքս են տվել քրոջս։ Վարձակալության պայմանագիրը նու Բարաշենում բնակվող մի կնոջ անձնագրի պատճենով են կնքել։ Գայանե Հախվեդյանը չգիտի, թե վարձակալները ինչ ազգության ներկայացուցիչներ են եղել, նրանց պահվածքում տարօրինակ ոչինչ չի նկատել։ Գիտեք, նմանները սովորաբար ծպտված են լինում։ Իմ քույրը եկել գնացել է, գուցե ինքը շփվել է, ես ինձ ոչինչ չեմ կարող ասել, բայց ես չեմ տեսել։ Քրիստինե Վարդանյանը առանձնատան հարևանությամբ է ապրում, նա նաև ընտանիքի ազգականն է, ասում է, վարձակալները հիմնականում տղամարդիկ էին, մի քանի երիտասարդ կնոջ հետ։ Վստահ է, տեղացիներ չէին, հավանաբար սփյուռքահայեր են, աղմկոտ չեն եղել, ակտիվացել են երեկոյան ժամերին ու գիշերը, դուռն էլ հիմնականում փակ էին պահում։ Չենք տեսել նույնիսկ դեմքները մենք համարյա, թե միգուցե փորձում էին աչքի չընկնել, որտեղ մեքենան կանգնում էր դռան դեմը, իրանք իջնում նստում էին, գնում էին կամ իջնում էին մռազ, մտնում էին տուն, դուռը փակում էին։ Առանձնատան սեփականատերն ու հարազատները շոկի մեջ են, տունը մեծ վնաս է կրել, չգիտեն, թե ով է փոխատուցելու, բայց շնորհակալ են իրավապահներին, որ հանցավոր խումբը վնասազերծված է։ Այնքան երախտապարտ եմ մեր ներքին գործերին և այդ բոլոր կազմակերպություններին, բոլոր ծառայություններին, որ սենց օպերատիվ կերպով սա վերաբերվում է ոչ միայն իմ քրոջ տանը, որը կարող էր հոդս ցնդել և երեխաները բոլորը քրոջս հետ միասին մնային դրսում, դու պատկերացնում ես։ Աստված մի արասի, եթե կատարվեր իսկապես ինչ-որ տերրորիստական ակտ, դու պատկերացնում ես ինչքան անմեղ զոհ կարող էին գնալ և հասկանում եք ինչ կարող էր, կներեք, ես ուզում եմ, չեմ կարողանում խոսել։ Փաստորեն իրացնելով ստացված օպերատիվ տեղեկությունները, Երևանում կանխվեց մեծ հանցագործությունների շարք, մասնագետների գնահատմամբ օպերացիան կատարվեց պրոֆեսիոնալ ձևով, ինչի շնորհիվ զոհեր և վիրավորներ չկան, հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Ազնիվ Կարապետյան, Գագիշ Շամշյան, Նարեկ Եղազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։